Jorgen Wontrek. Հարգելի հայրենակիցներ, ինչպես մենք նախորդ հայտարարել ենք եւ պայմանավորվել ենք, այսօրվանից մենք սկսում ենք այցելել տարբեր պետական, գիտական, կրթական հաստատություններ շատ հստակ եւ ուղիղ պահանջով։ Այն հայտարարության տեքստը, որ ընդունվել է այս հրապարակում, մենք առաջկա 4 օրերի ընթացքում պետք է շատ հստակ, թիրախավորված եւ հասցեավորված այցելենք տարբեր պետական հիմնարկներ, հաստատություններ եւ բոլորը պարտավոր են այս փաստաթղթի վերաբերյալ հայտնել իրենց դիրքորոշումը։ Փաստաթուղթը հրապարակել ենք, նաեւ ընթացքում կետ առ կետ դրանք առադառնանք, ու սա հստակ հնարավորություն է, որ բոլորը պետք է իրենց դիրքորոշումը հայտնեն այն հայանպաստ փաստաթղթի եւ մինիմալ պահանջների մասին, որը այսօր դրված է սեղանին։ Հիմա մենք երթով շարժվում ենք, կայցելենք տարբեր նախարարություններ, պետական գերատեսչություններ եւ մեր պատգամավորները հստակ կդնեն խնդիրը ու կհասկանանք ով է կիսում այս պատասխանատվությունը ու ով ինչ դիրքորոշում ունի։ Սա նաև լավ հնարավորություն է շատ քաղաքական պաշտոններ զբաղեցնող անձանց տարանջատվելու Նիկոլից եւ չկրելու երկրի կործանման այս պատասխանատվությունը։ Առաջկա օրերին հայ ժողովուրդը պետք է հստակ իմանա, ով ինչ դիրքորոշում ունի։ Պատրաստ եք։ Դե առանց Նիկոլ Հայաստան։ Ինչ է բան, այո, զորորան,
պայքարի։ Մենք դուրս ենք եկել ապազգային ապաշտոր իշխանությունների դեմ ազգային պետություն ունենալու համար։ Դուրս ենք եկել ինքնիշխան Հայաստան ունենալու համար, հայկական Արցախ ունենալու համար։ Այս ճանապարհին խոչընդոտ